Պարզես։ Փաստին փո եթերում շարունակում ենք հետևել միջազգային իրադրությանը։ Չենք ախտում ավանդույթը եւ կրկին սկսում ենք Արցախով։ Մենք հայտնել էինք մեր նախորդ հանդիպման ժամանակ, որ Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հարցերով կոմիսար Դունյա Միատովիչը Բաքվում հանդիպել է այսպես կոչված Արևմտյան Ադրբեջանի համայնքի ներկայացուցիչների հետ, հիշեցնեմ ուղղակի, որ այդ fake կազմակերպությունը իրեն ասոցացնում է Զանգեզուրի բնակիչների հետ եւ նշում են իրենք, թե Արևմտյան Ադրբեջանը դա Զանգեզուրն է։ Հիմա այստեղ հարցը առաջանում, եթե Դունյա Միատովիչը հանդիպում է այդ այսպես կոչված կազմակերպության ներկայացուցիչների հետ, ապա ինչու նա չի հանդիպում Երևանում գտնվող Արցախի իշխանությունների հետ։ Չէ՞ որ Արցախի ղեկավարը հանրայինի եթերում տված հարցազրույցում մեսիջներ ուղարկեց նաև միջազգային հանրության առայն, որ որոշակի պայմանների ապահովության դեպքում միգուցե հնարավոր է, որ արցախցիների մի մասը ցանկություն հայտնի հետ վերադառնան իրենց տները։ Եվ այս պարագայում առնվազն տարօրինակ է Բաքվում հանդիպել կասկածելի պատմություն ունեցող ֆեյքային կազմակերպության ղեկավարության հետ եւ դա ներկայացնել մարդու իրավունքների սոուսով, բայց դինել տարածաշրջանում եւ չհանդիպել Երևանում Արցախի ընտրված իշխանությունների ներկայացուցիչների հետ եւ չքննարկել Արցախայության բռնի տեղահանված, իրենց պատմական հայրենիքից բռնի տեղահանված Արցախայության միգուցե տեսականորեն հետ վերադարձի հարցերը, բավականին տարօրինակ է։ Մանավանդ որ եվրոպական կառույցները մեկը մյուսին հերթ չտալով ընդունում են բանաձևեր, որով կարևորում են Արցախայության հետ վերադարձը։ Ադրբեջանը ինքն է բազմիցս հայտարարել, որ պայմաններ պետք է ստեղծվի եւ Արցախայությունը կարող են հետ վերադառնալ։ Եվ այս պարագայում եվրոպական պաշտոնյաների բավացքը միթե թե տարօրինակ է։ Կարծում եմ սրան պետք է ուշադրություն դարձնել եւ նաեւ Եվրոպայի խորհրդում մեր ներկայացուցչությունը պետք է սրան ուշադրություն դարձնել, եւ Տիկին Միատովիչից պարզաբանում պահանջի տարբերակված մոտեցման առը։ Կարծում եմ հարցը կարևոր է եւ Միատովիչը շատ ծանր պատասխաններ պետք է տա կամ շատ ծանր հարցերի պետք է պատասխանի, թե ինչու է նման տարբերակված մոտեցում ցուցաբերում եւ արդյոք այստեղ խավիարի հոտ չի գալիս։ Շարունակենք Եվրոպական միության եւ Եվրոպական կառույցների թեման։ Հայաստանի վարչապետը հայտարարում է, որ Ադրբեջանի հետ 3 սկզբունքների հետ կապված պայմանավորվածություններ ձեռք են բերվել կամ գոնե հստակեցվել են 3 կետերը, որի շուրջ հնարավոր է ստորագրվի խաղաղության պայմանագիրը։ Վարչապետը նշում է, որ առաջին կետը դա Հայաստանի տարածքը 29800 քառակուսի կիլոմետր, Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետր ճանաչելն է։ Երկրորդը Ալմաթայի հռչակագրի հիման վրա դելիմիտացիան պետք է իրականացվի, եւ երրորդ սկզբունքը բխում է այս երկու սկզբունքներից, այսինքն ինքնիշխանության հարգում, փոխադարձ տարածքային ամբողջականության ճանաչում եւ այլն եւ այլն։ Մենք գիտենք, որ քարտեզների շրջանակներում պետք է գնան բանակցությունները, բայց ինչպես ասում են դիվանագիտությունը, դա հնարավորությունների արվեստ է, եւ դիվանագետը պետք է կարողանա բանակցությունների արդյունքում փող զիջումների արդյունքում առավելագույնը փոքի սեփական երկրի համար։ Հիմա եթե վերցնենք Հայաստանի տարածքի 29800 քառակուսի կիլոմետրը, օրինակ ինչու ոչ 1927 թվականի քարտեզի հիման վրա, երբ Հայաստանի տարածքը եղել է 30900 կիլոմետր։ Ակնհայտ է, որ այս քարտեզը տրամադրվել է կողմերին։ Թիվը 29800-ը եւ 86600 քառակուսի կիլոմետրերը համապատասխանաբար տրամադրվել են եւ Հայաստանի եւ Ադրբեջանի։ Սա եւս մեկ անգամ գալիս է ապացուցելու այն թեզը, որ Եվրոպական միությունը դիլետանտություն է անում եւ դիլետանտ մոտեցում է ցուցաբերում հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորմանը։ Եվ դա սпасելի է, որովհետեւ Եվրոպական միությունը երբեք չի եղել բանակցային կողմ։ Նա երբեք մաս չի կազմել եռանախագահությանը, եւ Եվրոպական միությունը երբեք տեղյակ չի եղել բանակցությունների հիմնական փուլերից եւ հիմնական սկզբունքներից։ Հակառակ պարագայում մեջտեղ չեր գա այսպես կոչված Ալմաթայի հռչակագիրը, որովհետեւ 30 տարիների ընթացքում անգամ համանախագահ երկրները այդ հռչակագրի մասին չեն հիշել։ Քիշել անգամ Ադրբեջան, եւ հիմա շատ պատահականորեն բանակցությունների արդյունքում ի հայտ է գալիս այս հռչակագիրը։ Այսինքն ականայտ է, որ սկսել են այս հարցով զբաղվել մարդիկ, ովքեր առաջին պատահած իսկ փաստաթուղթը նետել են շրջանավության մեջ եւ հրամցրել կողմերին։ Սա էլ ինձ խոսում է նրանց դիլետանտության մասին։ Իսկ ինչ պետք է աներ Հայաստանը։ Ականայտ է, որ
Միջնորդները երբեք պրոհայկական որովիցե դիրքորոշում չեն հայտնելու, պրոհայկական որովիցե գործնություն չեն ծավալելու։ Դա իրենց խնդիրը չի։ Իրենց խնդիրը իրենց պարտերացումով հարթակ ստեղծել կողմերի համար, որպեսզի նրանք հանգիստ պայմաններում սկսեն բանակցել։ Իսկ միգուցե կարելի էր բանակցությունների արդյունքում ԱԼՄԱՏ-ի հռչակագիրը ընդհանրապես հանել շրջանառությունից, որովհետև դա ընդհանրապես չի բխում Հայաստանի Հանրապետության շահից։ Կամ եթե ինչ-ինչ պատճառներով ԱԼՄԱՏ-ի հռչակագիրը եկել է հրապարակ, ապա այնտեղ մի վերապահում կա, որ Ադրբեջանը պայմանագրին միացել է 93 թվականին, պայմանագիրը ստորագրել է 93 թվականին, որովհետև 91 թվականի դրությամբ Ադրբեջանում քաղաքացիական պատերազմ էր ընթանում, և Ադրբեջանը այդ ժամանակ չգիտեինք էլ թե ով է ներկայացնում։ Եվ երբ որ 93 թվականին ստորագրվեց ԱԼՄԱՏ-ի հռչակագիրը Ադրբեջանի կողմից, այդ ժամանակ արդեն Արցախը Ադրբեջանի մաս չէր կազմում։ Հետևաբար պետք էր սրա վրա պնդել, պետք էր ամեն ինչ անել, սկզբունքորեն չվիրավորելով կամ չնեղացնելով միջնորդներին, որտեղ միգուցե կարելի է նրանցից չնեղանալ, մարդիկ ուղղակի տարածաշրջանը չեն պատկերացնում, բայց կարելի էր նաև զուգահեռ բանակցությունների արդյունքում առավելագույնը պոկել և հասնել նրան, որ այո, միգուցե որպես արտաքին պատներ կերևա ԱԼՄԱՏ-ի հերշակագիրը, բայց բովանդակային առումով այն պետք է փոփոխության ենթարկվեր։ Նաև քարտեզների հետ կապված կարելի էր այնպես բանակցել, բոլոր թվականների քարտեզները դնել բանակցային սեղանի շուրջ, հերթով բացառման սկզբունքով հասնել նրան, որ միջանկյալ տարբերակ ընտրվել Հայաստանի և Ադրբեջանի համար։ Սա ևս պետք էր անել, իհարկե սրա համար հսկայական դիվանագիտական ջանքեր էր պետք գործադրել, և նաև պետք չէր տրվել դիտորդների և միջնորդների շտապողականությանը, որովհետև ակնհայտ էր, որ միջնորդները շտապում են, որովհետև նրանց համար օր առաջ պետք էր ֆիքսել, որ հարավային Կովկասում Արցախի հակամարտությունը վերջացել է, հայ-ադրբեջանական հարաբերությունները կարգավորվել են, որը ամենակարևորն է, իրենք են նպաստել այդ ամենին, թե բովանդակային առումով ինչպես է լինելու հետագա տարածաշրջանի ճակատագիրը, բնական է դիտորդներին և միջնորդներին դա չի վերաբերում, որովհետև դա իրենց խնդիրը չի։ Անցնենք մեր տարածաշրջանից, անցնենք, բայց չհեռանանք այդ խորհրդային տարածքից։ Ուկրաինայի հետ կապված բավականին հետաքրքիր զարգացումներ ենք մենք ականատես դինում։ Պաղեստենի իրադարձությունները խառնեցին ամեն ինչ, և այն օգնությունը, որ միակողմանի ուղղվում էր Ուկրաինային Միացյալ Նահանգների կողմից, հիմա Միացյալ Նահանգների ղեկավարությունը ծանր երկընտրանքի առաջ է կանգնեցրել։ Իհարկե ոչ մեկ չի խոսում, որ այդ օգնությունը դադարեցվում է, ոչ, բայց օրինակ Իսրայելին հատկացվող 15 միլիարդ դոլարի և Ուկրաինային հատկացվող 150 միլիոն դոլարի մեջ մի փոքր տարբերություն կա։ Դրան գումարած նաև այն հանգամանքը, որ չնայած Ուրսուլա ֆոն դեր Լայենը Վաշինգտոնում հայտարարում է, որ Եվրոպական միությունը 50 միլիարդ եվրո է փոխանցելու Ուկրաինային իբրև ռազմական օգնություն, այստեղ ևս մի փոքր խնդիրներ են առաջանում։ Մենք գիտենք, որ Հունգարիան միշտ էլ դեմ է քվեարկել և նշել է, որ զենքի մատակարարումը արգելվում է և որ զենքի մատակարարումը չի լուծելու ուկրաինական խնդիրը։ Հիմա Հունգարիան միանում է նաև Սլովակիան, որտեղ այնտեղ իշխանապողության արդյունքում, ընտրությունների արդյունքում նոր իշխանություն է եկել, որը հայտարարում էր, որ զինվորական, ռազմական օգնություն Ուկրաինային չի տրամադրվելու։ Հումանիտար, այո, բայց ոչ ռազմական։ Այսինքն ստացվում է, որ խնդիրներ են առաջանում նաև Եվրոպական միության ներսում, և այս պարագայում Ուկրաինայի համար բավականին ծանր է լինելու պահպանել այն տեմպերը, որոնք այսօր կան ռազմաճակատում, ինչպես այդ մասին հայտարարում են իրենք, չնայած հակառակողն էլ հակառակ տեսակետն է հայտում, բայց որ ամենակարևորն է, օգնությունը սկսելու է պակասել, իսկ սա չի խոսում ուկրաինական կողմի հաջողությունների մասին, կամ չի խոսել ուկրաինական կողմի հաջողությունների մասին։ Ինչևէ, թվում է, թե մեր խնդիրը չէ, բայց նաև մեր խնդիրն է, որովհետև Ուկրաինայի հետ կապված իրադարձությունները իրենց ազդեցություն ունեցան նաև Արցախում կատարվելիք իրադարձությունների վրա։ Եվ որ զարմանալի է, որ Ուկրաինայի հետ կապված դեռևս կան մարդիկ, ովքեր անկեղծ ցանկանում են ուկրաինական կողմի հաղթանակ, մոռանալով, որ Ուկրաինան առաջիններից մեկն է շնորհավորում Ադրբեջանին 2020 թվականի 44-օրյա պատերազմում իրենց նշած հաղթանակի համար։ Այստեղ խնդիրը չի ով ում կողմից է, մենք պետք է լինենք մեր կողմից, Հայաստանի կողմից և Հայաստանի շահերի կողմից, և այս պարագայում դիսկուրս ծավալելը ևս անթույլատրելի է, բայց մենք փաստն ենք արձանագրում, որ միջազգային հարաբերություններում տեղի է ունենում փոփոխություն, որ դաշնակիցների մեջ հարաբերություններում առաջնային և երկրորդային դաշնակիցներ են ի հայտ գալիս, և այս պարագայում մենք ևս պետք է հասկանանք, որ գերտերությունների հետ
հարաբերություններ, այո, պետք է հաստատել, բայց նրանց լարերի վրա խաղալը բավականին վտանգավոր է լինելու եւ ուկրաինական օրինակը կարծում եմ բոլորիս համար էլ պետք է ուսանելի լինի։ Շարունակելով Պաղեստինի թեման։ Պաղեստինում իրավիճակը մենք արդեն բազմից ենք նշել, որ գնալով լարվում է։ Իրանը արդեն հայտարարում է, համենդեպս իրանական Telegram ալիքներն են այդ մասին հայտարարում, որ Իրանը հրթիռային համակարգեր է ուղարկում Պաղեստին։ Սա բավականին լարելու է վիճակը, որովհետև այդ հրթիռային համակարգերը նաև հակաօդային պաշտպանության բաղադրիչներ են իրենց մեջ պարունակում։ Այսինքն իսրայելական օդուժի գերակայությունը արդեն դառնալու է խնդիր Իսրայելի համար։ Այս պարագայում նաև արաբական աշխարհում չեն դադարում հանրահավաքները։ Մարդիկ միլիոններով դուրս են գալիս փողոց, բայց այստեղ նաև մի հատ հանգամանքի վրա եմ ցանկանում մեր ուշադրությունը դարձնել՝ Թուրքիայի պահվածքը։ Այսօր Թուրքիան Իրանից ավելի շատ պրոպաղեստինյան քաղաքականություն է վարում, որովհետև Ստամբուլում անցկացված հանրահավաքը 1.5 միլիոնանոց ըստ տարբեր հաշվարկների, որ կազմակերպվել էր Էրդողանի կողմից, եւ Էրդողանը Պաղեստինի դրոշ Իրուսելիմ գցած խոսում էր Պաղեստինի ժողովրդի անկախության կարևորության մասին, զուգահեռ համեմատություններ անցկացնելով հայերի հետ, նշելով, որ ինչպես ժամանակին հայերին դրթեցին, որպեսզի նրանք ապստամբեն թուրքերի դեմ, հիմա էլ Իսրայելին եւ Պաղեստինին են խառնում եւ նշում են, որ դրանք նույն ուժերն են։ Ակնհայտ է, որ խոսքը արևմուտքի մասին է, Էրդողանը թափանցիկ ակնարկներ էր անում հենց այդ ուղղությամբ, բայց միևնույն ժամանակ տեղեկատվություն է տարածվում, որ Ադրբեջանը շարունակում է նավթի մատակարարումը Իսրայելին։ Այսինքն ստացվում է, որ մեծ եղբայրը այսպես ջղային ոստիկանի դերն է խաղում, իսկ փոքր եղբայրը բարի ոստիկանի դերն է խաղում Իսրայելի հետ հարաբերություններում։ Կամ Ալիևին են կանգնեցնում արդեն երկընտրանքի առջև գնալ Իսրայելի հետ հարաբերությունների խորացման, թե լսել մեծ եղբորը։ Սա էլ հետաքրքիր խաղ է, կարծում եմ, թուրքական աշխարհի կողմից, որին մենք պետք է ուշադրություն դարձնենք եւ որին նաեւ պետք է հետևենք եւ որից միգուցե նաեւ պետք է սկսենք սովորել, որովհետեւ թուրքերը ցույց են տալիս եւ կրկնում են անգլացիների կողմից դարեր առաջ առաջկաշված թեզը. միջազգային հարաբերություններում չկան հավերժական թշնամիներ, կան հավերժական շահեր։ Այս թեմաներն էին, որոնց ես այսօր ցանկացա անդրադառնալ։ Այսօր այսքանն է, շնորհակալություն, կհանդիպենք եթերում։